Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ընդդիմությունը, եթե Փաշինյանի տեղում հայտնվի, ինչ կփոխի բանակցություններում։ Նախագահ Սարգսյանը մի անգամ ասել էր պատերազմից հետո Փաշինյանի տեղում հայտնվելու համար ինչ պիտի աներ Փաշինյան։ Դե, նախագահ Սարգսյանը ընդդիմության մեջ է մտնում, ընդդիմության առաջնորդներից է։ Հաջորդ, ես հասկացել եմ ինչ հարց։ Չէ, ոչ թե հաջորդ հարց, այլ անցնեմ հաջորդ հարցին այստեղ։ Գիտեք, շատ կարճ նախաբան ասեմ, այս աշխարհի ամենաբարդ հարցն է, ոչ թե այն պատճառով, որ անելիքներն են դժվար, այլ որովհետև մարդը մտնում է սենյակ, սենյակում ինչ կա չկա դրված ջարդում է, պատերը կեղտոտում է, առաստաղն ու հատակը տեղերով փոխում է, հետո ասում է, դուք ինչ կանեիք, որտեղ հայտնվեիք։ Մենք այս վիճակում չէինք հայտնվի, այդ մեկ։ Երկրորդ, այս պահին մի շարք բաներ անհրաժեշտ է անել։ Առաջին, ապահովել հստակ պայմանավորված միջնորդային և երաշխավորության, երաշխավորի ինստիտուտի ապահում հայ-ադրբեջանական բանակցային գործընթացում։ Երկրորդ, դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացը հստակորեն փող կապել, այսինքն փող կապակցել ընդհանուր բանակցային գործընթացի հետ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական զինյալների հեռացման հետ։ Երրորդ, առնվազն մարդասիրական դրամաբանությամբ ակտիվորեն կառուցել հայ ռազմագերիների և քաղաքական գերիների, քաղ բանտարկյալների Բաքվում պահվող վերադարձին ուղված գործողությունները։ Հիմա ինչ ասում, հիմա էլ իր ձեռամբ Արցախը այլևս գոյություն չունի, հայկական չի, հիմա էլ ասելու թող մեր հերոսների վերադարձի բանակցությունները Արցախյան կողմը տանի։ Այս, եթե շատ կարճ ասեմ, այս երեք ուղությունն է, սրանցից յուրաքանչյուրը իհարկե ճողավորվում է շատ ավելի երկար։ Ես երբեք չեմ ասի, որ պիտի ընտրվի այս բանակցային կամ այն բանակցային հարթակը, ոչ մի պարագայում, պիտի ընտրվի այն հարթակը, որը կապահովի գրագետ միջնորդական առաքելություն և երաշխիքների ինստիտուտ։ Այս հիմնական երեք ուղությունները ես կնշեմ, որոնցից յուրաքանչյուրը իհարկե ճողավորվում է շատ ավելի մանրամասնել կարելի է, բայց ես ֆորմատ։ Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մամիջանյան, դուք ձեր խոսքում նախորդ պատասխաններից մեկում նշեցիք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում մոտար թշնամական պետության զորքեր են կանգնած։ Խնդրում եմ հարցս չդիտարկել որպես ներկա իրավիճակ, ինչ որ արդարացման և այլնի փորձեր, որտեղ նման ցանկություն էլ չկա, բայց այնուհանդերձ հանրապետական իշխանությունը այն իրավիճակի հետ հաշտ էր, երբ որ այդ տարիներին ևս թշնամական զորքերը կանգնած էին Հայաստանի սուվերեն տարածքում, խոսքը Ստավուշի մարզից դեռ 90-ականներին օկուպացված Հայաստանի սուվերեն տարածքների մասին է։ Տեսեք, պարոն Կիրակոսյան, ձեր տված հարցը մի փոքր կոռեկտ չի, բացատրեմ ինչի, իմ կարծիքով, որովհետև այո, շատ ու շատ խնդիրներ կային, որոնք մենք կուզենայինք, որ այլ կերպ ընթանար, այդ թվում նաև ձեր նշացա, բայց 90-ականներից հաստատված խարխուլ հրադադարի պայմաններում ունեցած տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետության և Արցախի կասկածի տակ երբեք չի դրվել, փաստացի։ Մենք ունեցել ենք անվտանգության իրական զգացում։ Իմ ջալոց հենց ձեր նշածը թույլ տվեք մի փոքր այլ դիտակետից ընկալել։ Շատ են չէ խոսում, դուք էլ էիք պարոն Օհանյանին նոր հարց տալիս կապված 30 տարիների և այլնի բանակի և այլնի հետ սպառազինության։ Հիմա ես մի հարց տամ, այդ ինչպես ստացվեց, որ 44 օրյայի ժամանակ և հետո եղավ մի հատված ներողություն, որտեղ ադրբեջանական զինուժը մի սանտիմետր ակամ առաջ խաղացում ապահովել չկարողացավ։ Դա Տավուշի հատվածն էր, որովհետև այդ առաջնագիծը կարհավորված էր
նախկին իշխանությունների եւ մասնավորապես այդ թվում հանրապետական իշխանության տարիների մեր պահած սահմանը, մեր թողած սահմանը, Տավուշի սահմանը, որտեղ մենք նորից եմ հիշեցնում, որևէ տարածքային կորուստ չունեցանք. Փաշինյանի պահած սահմանը, Գեղարքունիքն է, Սյունիքն է, Ջերմուկի շրջակայքն է, որտեղ մենք բոլորը կորուստ ենք ունեցել, որովհետև Ա, դա սահման դարձավ իր օրոք, և Բ, ինք չհասցրեց կամ չուզեցավ կահավորի առաջնագիծը, որովհետև ինքը զբաղված էր արտահերթի քարոշչություն անելով, որովհետև ինքը նույնիսկ գերիների վերադարձի մարդասիրական պարտականությունը սարքեց քաղաքական դիվիդենդներ ստանալու հնարավորություն, կարող էր, չենք քննարկում արժեր, թե չարժերական ապատ տարածքների քարտեզները հանձնել, դա հանձնել դեռևս նոյեմբեր-դեկտեմբերին, բայց ինքը սպասեց ու արեց դա ընտրություններից 3 շաբաթ առաջ, որ մարդու կյանքով ձեն բերի։ Եվ նման օրինակ դեպքեր շատ-շատ են։ Հետևաբար, ոչ, Տավուշում Ադրբեջանի որևէ հաջողություն չգրանցելը տարբեր դիտակետերից, ենք նայում հարցերի, բայց ես շարունակում եմ իմ դիտակետի կարծիքին մնալ, հենց ցույց է տալիս, թե ինչպես են նախկին իշխանությունները, ինչպես են հանրապետականի օրոք ինչ վերաբերմունք է եղել առաջնագծին։ Եվ տեսեք, ես անդադար փորձում եմ զուսպ խոսել ես հարցի շուրջ, սպառազինության կամ բանակի պատրաստվածության, որպեսզի այլ երկրների քարոշչամեքենաներին հնարավորություն չտամ հետ ինչ-որ վերնագրեր դնելու։ Տեսեք, չեմ խոսում նրա մասին, որ Փաշինյանը ականապատ տարածքների քարտեզները իրարա մերժ բաները ասել 2-3 տարի շարունակ, իր հետևից էլ իր ողջ պարլամենտական կորպուսը մի խորհրդարանական դիվանագիտությամբ հանդերձ, բոլորը սուտասան դուրս եկան միջազգային հարթակներում, մեկ։ Երկրորդ, ես նույնը կարող եմ ասել նաև բանակի ապահովման տեսանկյունից։ Հիշենք միասին, թե քանի հատ ոչ կանոնադրականով, ոչ մարտականով զոհում ենք այս տարվա ընթացքում։ Թե անցյալ տարվա Գեղարքունիքի դեպքը հիշենք, ախր մեղկա դա անվանել զինվորների կացավայր։ Ես չեմ ուզում ադրբեջանական մամուլին առիթներ տամ, բայց թող չվտվտանել էլի լոկալ իշխանիկները, որովհետև ես երևի աշխարհում այսպիսի ֆենոմեն չի եղել, որ ընդդիմությունը անգամներ ավելի պետական մտածողություն ու պետականամետ մտածողություն ունենա, քան իշխանությունները։ Մի իշխանականը ռազմական գաղտնիքը հայտնում օրինագծի ներկայացման ժամանակ, Պապիկյանը հմեկով ռազմական գաղտնիք հայտնում, որտեղ եթե դա համադրես Փաշինյանի ասացի հետ, որ զորահավաքի SSS չեն կարողանում, կն հստակ թվերը դառնում հարաբարակային։ Եվ ամենա հետաքրքիր կետը, որ կարելի է ֆիքսել ամսի 28-ի Փաշինյանի ելույթից և վերջին օրերի ելույթներից, ոնց որ կոռուպցիա չկար Հայաստանում, բայց ստացվեց, որ Transparency-ն էլի գնահատական է իջացնում անկալման Հայաստանի, պարզվում է, որ մինչև հիմա զորակոչի կոռուպցիան ոնց որ նույն մակարդակի վրա է, եթե իհարկե դա բարձր մակարդակ էր։ Միակ ձեռքբերումը, որը Փաշինյանը արձանագրեց երեկվա կառավարության նիստում, կարծում եմ լավագույնս ցույց է տալիս, թե 6 տարին իրանք ինչով էին զբաղված։ Վերջապես իրանք ՍԻԳ-ի հետ հարաբերվում են որպես պետություն, թե ինչ օգուտ է լինում մեզ նրանից, որ իրանք ՍԻԳ-ի հետ հարաբերվում են, ես ասել կներեք, բայց չեմ։